Տիկին նախարար նախ կխնդրեի համառոտ նկարագրեիք ինչ իրավիճակ ունենք հիմա կորոնավիրուսի հետ կապված երկրում, պատկերը ինչպիսին է, այն որ թվերը օրեցօր ավելանում են, այդ կարծես թե ակնհայտ է ընդհանուր իրավիճակը նկարագրել։ Այո, ինչպես ասացիք, այն որ թվերը օրեցօր ավելանում են ակնհայտ է, եւ վերջերս ուրեմն խստացված հակահամաճարակային միջոցների կիրառման պահանջը հենց այդ թվերի աճի զսմանն է միտված։ Այս պահի դրությամբ մենք հավելյալ հիվանդանոցային մահճակալների ծավալման գործընթացում ենք գտնվում եւ հնդհացս պիտի ավելացնենք մեր հզորությունները։ Բայց երկու արձանագրում պիտի անեմ, որ ցավոք սրտի այս տամով վարակման պարագայում մենք նկատում ենք հիվանդության երիտասարդացում եւ իհարկե ընթացքի ավելի կտրուկ վատթարացում, ինչը մեր գործը առանց այն էլ բարդ դժվար գործ բժիշկների էլ ավելի է ծանրացնում։ Սա ինչ է նշանակում, որ մենք ցավոք սրտի կունենանք ավելի երկար հոսպիտալացման օրեր, ինչը արկա մահճակալային ֆոնդի կիրառման առումով շատ ավելի կբարդացնի։ Տիկին Ավանեսյան, այդ առումով կներկայացնեք թվային տվյալներ, այսինքն երիտասարդացում ասելով ինչ տարիքային շեմերը նկատի ունեք ու ինչ ձև է դա ուղեկցում, այսինքն ախտանիշները ինչպիսին են, ինչ տարբերություն կա կորոնավիրուսի այն վարակի այն ախտանիշներից, որոնք մեզ Այո, մենք արդեն այս պահին 1000-ից ավել պացիենտներ ունենք, ովքեր որ ուրեմն օգտվում են հիվանդանոցային բժշկական օգնությունից, եւ մենք տեսնում ենք, որ պատկերը հիվանդության զարգացման շատ ավելի կտրուկ է։ Եթե նախկինում վատթարացման, այսպես օրերը հիվանդության ի հայտ գալուց 5-րդ, 6-րդ, 7-րդ օրերին էր լինում, ապա այս պարագայում շատ դեպքերում անգամ 3-րդ, 4-րդ օրը մենք տեսնում ենք արդեն որոշակի հետազոտությունների արդյունքում ձեռք բերված տվյալների շեշտակի վատթարացում։ Ես իմ Facebook-յան էջում էլ նշել էի կոնկրետ մեր երկու պացիենտների մասին, ովքեր որ մեկը 20 տարեկան, մյուսը 28 տարեկան, ովքեր որ որևէ ուղեկցող հիվանդություն չունեն, բայց ցավոք սրտի այս պահին էլ գտնվում են արհեստական շնչառության ապարատներին միացված եւ կյանքի պայքար են մղում։ Իհարկե մենք անում ենք ամեն ինչ եւ մեր բժիշկները մշտապես թարմացնում են իրենց գիտելիքները, արկա բուժման նորագույն մեթոդները։ Անցած շաբաթ մենք ունեցանք աշխատանքային ժողով եւ մեր բժշկական հանրությունը ուրեմն ներկայացրեց այս պահին արկա որոշակի նոր դեղորայքի կիրառման կամ նոր մեթոդների կիրառման թարմացված տարբերակները, բայց ինչպես տեսնում ենք, հիվանդության բուժման առումով այսպես գիտեք շեշտակի որևէ փոփոխություններ ցավոք դեռ նկատելի չեն եւ ամենագործուն միջոցը մնում է դրա կանխարգելումը։ Ինչ պիտի այսպես նորից կրկնեմ, հորդորեմ, առաջիկայում մեզ սպասում է ուսումնական տարվա մեկնարկ եւ սա շատ կարեւոր է, որ մինչեւ այս գործընթացը սկսվելը հնարավորինս շատ ուսուցիչներ, պրոֆեսորադասախոսական անձնակազմ պատվաստվեն, ուսանողներ, որովհետև գիտեք, որ 18 տարեկանից բարձր քաղաքացիները մեզ մոտ կարող են ուրեմն պատվաստվել, ինչը կօգնի կանխելու առաջիկայում այս մեծ տեղաշարժերի պարագայում հիվանդացության տարածումը։ Այսինքն, եթե անձը վարակված լինի, ես տեղից չլինի ու գնա պատվաստվի, եթե ինչ կարող լինի լավ, չէ՞ կարող է պատվաստումը նպաստել, որպեսզի ավելի լավ հնարավորություն լինի։ Տեսեք, ապացուցողական այսպես բժշկական նյութերը ասում են, որ որևէ բան, սարսափելի բան դրանից չի կարող տեղի ունենալ։ Եվ լինում են շատ դեպքեր, որ այո, անձը հիվանդ է լինում, չի ունենում սիմպտոմներ, պատվաստվում է եւ հետո ակնհայտ է դառնում, որ հիվանդացել է։ Դա հիվանդության ընթացքի բարձրացման առումով որևէ դեր այս պահին արկա տվյալներով չի խաղում։ Տիկին Ավանեսյան, ունենք կրկնավարակի հաստատված դեպքեր, եթե այո, քանիսն են, եւ այդ երկու դեպքը, որ ասացիք, գտնվում են
ծանր վիճակում, իրենց մոտ այդ դելտաշտամն է, ինչ կոնկրետ ինչ է իրենց մոտ հայտնաբերվել, եւ դուք չասացիք կարծես թե ո՞նց է ուղեկցում այդ ծանր վիճակը։ Այո, այո, միշտ եք ասում։ Շտամի համար այո, նշեմ, որ մենք ընթացիկ հետազոտություններ իրականացնում ենք եւ ներկայումս Հայաստանում շրջանառվող գերակշիռ շտամը հանդիսանում է դելտա շտամը։ Եթե 60 հետազոտությունից 50-ից ավելը դելտան է, դա նշանակում է, որ այն կարելի ասել բավական ագրեսիվ շտամ է եւ այսպես ճնշել է մնացած շրջանառվող շտամերը։ Սիմպտոմների առումով մի փոքր տարբերություն նկատում են մասնագետները, եւ եթե առաջ օրինակ նշեմ համի հոտի կորուստը բավական բնորոշիչ էր կորոնավիրուսային վարակին, այս շտամի պարագայում այդքան էլ այդպես չի։ Բացի դրանից, այո, շատ դեպքերում չեն կորցնում համի հոտի զգացողությունը։ Բացի դրանից, այն ավելի այսպես հարբուխային սիմպտոմներ ունի, որը եւս օրինակ անգլական շտամին այդքան բնորոշ չէր։ Մենք մեր կայքում առաջիկայում կունենանք այսպես հաղորդաշարերի ընթացք, որտեղ մասնագետները հնարինս մանրամասն այս բոլոր տարբերությունները մեր քաղաքացիների համար կբացատրեն, որտեղ նորից եմ կրկնում, ցանկացած սիմպտոմի պարագայում ջերմություն, հարբուխային նշաններ կամ փորլուծություն, խնդրում եմ դիմեք բժշկի, որովհետև այո, դուք կարող է օթորակիչի տակ եք նստել, այո, դուք կարող է քաղաքից դուրս եք գնացել, կարող է ուղղակի սովորական հարբուխ եք տանում, բայց պետք է բացառել COVID-ը այս պարագայում եւ չթողնել, որպեսզի վարակը իր գործը անի եւ դուք շփվեք նաեւ այլ անձանց հետ։